Robert Քոչարյանն ընդդեմ հրապարակ օրաթերթի դատական նիստին այսօր որպես վկա հրավիրվել էր լրագրող Լուսինե Պետրոսյանը։ Հենց նրա հոդվածից է վիրավորվել պարոն Քոչարյանն ու հայց ներկայացրել թերթի դեմ։ Թեև վկան ներկայացել էր, սակայն կենտրոն և Նոր Քմարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանում նիստը նախագահող դատավոր Էդի Կավետիսյանը հետաձգեց դատական նիստը։ Դատավորը ստիպված է սպասել սահմանադրական դատարանի որոշմանը։ Հաշվի առնելով լրատվամիջոցների դեմ պարբերաբար ներկայացվող հայցերը, օրերս մարդու իրավունքների պաշտպանը դիմել է սահմանադրական դատարան վիրավորանքի և զրպարտության մասին քաղաքացիական օրենսգրքի դրույթների սահմանադրականությունը ստուգելու համար։ Գործի մարդուքը չպետք է հետաձգվեր, այլ պետք է կասեցվեր, որպեսզի կարողանանք սպասել սահմանադրական դատարանի որոշմանը։ Սահմանադրական դատարանի նիստը տեղի կունենա նոյեմբերի 15-ին, և Ռոբերտ Քոչարյանն ընդդեմ հրապարակ օրաթերթի գործով հաջորդ դատական նիստը կնշանակվի միայն սահմանադրական դատարանի որոշումից հետո։ Ի դեպ, այսօր հրապարակ օրաթերթը ստացել է ևս մեկ դատական հայցի ծանոթագիր, ըստ որի փաստաբան Արթուր Գրիգորյանը օրաթերթից պահանջում է 18 միլիոն դրամ փոխհատուցում։ Նա վիրավորանք և զրպարտություն է համարում թերթի կայքում տեղադրված քաղաքացիներն անբարեխիղճ փաստաբանների զոհ վերնագրով նյութի տակ իր հասցեին գրած ընթերցողների մեկնաբանությունները։ Լուսինե Դեմիրճյան, IPF։